Մենք խոսելու ենք սեռական խանգարումներից, առավել հաճախ հանդիպող վագինիզմի մասին։ Վագինիզմը դա հանդիպում է նոր սկսվող սեռական կյանքով սկսող զույգերի մոտ։ Վագինիզմը դա կոնքի հատակի, ազդրի միջային հատվածի հեշտոցամուտքի ակամա կծկումն է, այսինքն այս խնդիրը մարդու կամքից կախված չէ, այս խնդիրը որևէ օրինաչափություն կամ որևէ այլ ինչ-որ բանից կախված չէ, մարդու կամքից անկախ է լինում։ Զույգերը անկախ զույգերի կամքից, զույգերը շատ ուզում են իրար վայելել, զույգերը ամեն բան անում են դրա համար, բայց ցավոք սրտի վագինիզմի աստիճանից կախված երբեմն անհրաժեշտ է լինում բժշկի միջամտություն, այսինքն հաղթահարել այն բժշկական միջամտությամբ։ Վագինիզմի առաջացնող ֆակտորները բազմազան են, ես կփորձեմ թվարկել ամենահաճախ հանդիպողը։ Առաջինը հոգեկան, սոցիալական և ֆիզիկական ֆակտորներից է կախված, և ամենաառաջինը պետք է նշեմ անձի տիպը, ընդ որում զույգի անձի տիպը։ Իմ ջարդ պետք է հավելեմ, որ սեռական խանգարումներից երևի բժշկության մեջ այն ոլորտն է, այն ուղին է, որ անպայման կարևոր է զույգի գործոնը, հետևաբար եթե ես ասում եմ անձի տիպը, ապա վերաբերվում է երկուսի անձի տիպին և ամուսիններից, թեև ինքը դրսևորվում է կանանց կնոջ մոտ, բայց շատ կարևոր է զույգի գործոնը, այսինքն հոգեբանական անձի տիպը երկուսի դեպքում էլ կարևոր գործոն կարող է հանդիսանալ որպես առաջացնող ֆակտոր։ Հաջորդը դա միջանձնային, այսինքն սոցիալական ֆակտորը, միջանձնային գործոնն է, և երրորդը արդեն տարբեր ցավ առաջացնող տարբեր գործոններ, օրինակ, չգիտեմ, կարող են լինել պապիլոմաներ, ազդումներ և այլն, որոնք ֆիզիկական ցավ առաջացնելով առաջացնում են կծկում, և հեշտոցամուտքը կծկվելով անհնարին է դարձնում սեռական հարաբերությունը, սեռական հարաբերության իրականացումը։ ցավի ֆիզիկական ցավը առաջացնում է վախ հարաբերությունից, և վագինիզմի ժամանակ կանայք նշում են անհաղթահարելի, աննկարագրելի ցավի զգացողություն, որը թվում է, թե թվացյալ է, բայց իրականում դա թվացյալ չէ, իրական միայն իսկապես այդ ցավը զգում են, այնքան անհաղթահարելի է, որ հնարավոր չի լինում զույգի մեծ ցանկության դեպքում էլ հնարավոր չի լինում հաղթահարել և հարաբերություն ունենալ։ Մեր մասնագիտության մեջ այն կոչվում է դեբյուտ, ամուսնական դեբյուտ, և ուժման համար անպայման անցեկացում զույգային թերապիա, ինչպես նաև անհատական թերապիա, այսինքն առանձին աշխատում ենք կնոջ հետ, տղամարդու հետ, աշխատում ենք զույգով զույգի հետ, այսինքն կին տղամարդ բժիշկներն էլ են զույգով աշխատում զույգի հետ։ Մեթոդները բազմապիսին են, էլի անհատական, կախված և վագինիզմի աստիճանից, և զույգային հարաբերություններից, ընտանեկան և այլն, և օգտագործում ենք դեղորայքային թերապիա, սեքս թերապիա, որը ենթադրում է ներհեշտոցային մերսումներ, որոնք որ օգնում են հաղթահարել կնոջը այդ անհաղթահարելի ցավի զգացողությունը, այսինքն այդ վախը, հաղթահարել վախը ցավից։ Եվ կան նաև ֆիզիոթերապևտիկ մեթոդներ, որոնք օգնում են ելի կոմպլեքս ձևով հաղթահարել խնդիրը։ Տևողությունը դժվարանում եմ ասել կախված է վագինիզմի դրսևորման աստիճանից, վաղեմությունից, այսինքն երբ են դիմում, երբեմն մեր հասարակության մեջ շատ-շատ դժվար են հասնում բժշկի, որովհետև հեշտ կարող են հասնել սրտաբանի, նյարդաբանի, թերապևտի, բայց մեզ մոտ մի քիչ դժվար են հասնում զույգերը, երբեմն տևում են տարիներ, 5-ից ավել տարի հետո, 15 տարի հետո կարող են զույգերը դիմել, որոնք որ դեռ, ասենք, կուսական կույս են դեռ կինը կույս է, այսինքն ինչքան որոշ են դիմում, այնքան հաղթահարելու ուղին բարդ է և ավելի երկարատև է։ Դրա համար երևի վերջում մի փոքրիկ ուղերձով պիտի ավարտեմ, որ մեր ծառայության մեջ, մեր մասնագիտության մեջ շատ կարևոր է խնդրի ճանաչելը, ավելի խնդրի ճանաչելը բուժման երևի 50%-ն, այսինքն երբ որ ճանաչում են, ոչ թե արտամղում են, դե լավ կանցնի, հարևան այս ասեց, այն ասեց, այլ ճանաչեց խնդիրը և դրա լուծումը, միակ լուծումը մասնագետի սենյակում է, մասնագետի օգնությամբ։